Ռոբերտ Քոչարյանը ըստ էության ընդունել է, որ կաշառակեր է Իոնիսյան։ Իրազեկ քաղաքացիներ միավորում ՀԿ համակարգող Դանիել Իոնիսյանը Facebook-ի իր էջում անդրադարձել է Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդումը ոչ արդարացնող հիմքով դադարեցվելու դատարանի որոշմանը։ Ռոբերտ Քոչարյանը կաշառակեր է եւ նա ըստ էության դա ընդունում է։ Ռոբերտ Քոչարյանը փաստորեն համաձայնվել է, որ իր նկատմամբ 3 միլիոն դոլարի կաշառքի գործով վաղեմություն կիրառվի եւ նրա նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է ոչ արդարացման հիմքով։ Դա իր հերթին նշանակում է, որ այլևս կարող ենք նաեւ այս հիմքով պնդել, որ երկրորդ նախագահ Քոչարյանը կաշառակեր է։ Հետգրություն. Եթե Քոչարյանը չընդուներ իր կաշառք ստացած լինելու փաստը, ապա կարող էր հրաժարվել հայցային վաղեմությունից և դատարանում պայքարել արդարացման համար։ Հանրությանն էլ ցույց կտար, որ իր նկատմամբ մեղադրանքը անհիմն է գրել է Իոնիսյանը։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 27-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանում հրապարակվեց որոշում, որով Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդումը ոչ արդարացնող հիմքով դադարեցվեց։